Ես կասեմ էլի կբերեմ։ Մենակ չմոռանաս, ասես, որ Տուշենկով սարքել։ Հա։ Արա, մեկ վաշ հրամանատարն եկել։ Վախ, արա։ Ինչա տոնելու մի կտոր հաց ուտեն, քչոթո։ Հրաչ, Բաղդասարյանն ու Մուսայելյանը դուրս եկան։ Պարտի Հրաչ։ Ախպեր, կարա՞ք իմանանք էս ինչ մոմենտ ա։ Խոսքի որ դուս եք գալի գնում եք։ Չեք ասում, որ այս մարդկանց կարող է հանեն, բազացնեն եւ այլն եւ այլն։ Էդի մետ էիր։ Հա, բա ում հետ եմ։ Հել դուրս կասեմ։ Էդ ինչ տոնով ես խոսում։ Բա էդ ինչ ասելու բան է, որ ընկերդ ինձ ասեց։ Տոնդ փոխի լը։ Եկեք միտով կասեմ։ Ես այսքան ժամանակ չեմ արել անես մի բան, որ իմ պատճառով ինչ-որ մեկը տուժի։ Էդ առաջինը։ Երկրորդն էլ ինձ ոչ մեկ չի կարող ասի, թե ես ինչ անեմ։ Արամ ջան, այսքան ժամանակ, որ քո պատճառով այդտեղ հեշ մարդ պատասխանատվության չի ենթարկվել, դու եղել է մենակ բախտի բերմամբ։ Այդպես էլ կրնա չեղնի։ Իսկ եթե այդպես չեղավ, դի կնշանակի, որ լրիվ ուրիշ ձևի կեղնի։ Եթե ես վաշտից ես, ուրեմն ես վաշտի հետ պիտի ելնի քո ելնել նստելը։ Դու ո՞նց կարաս ինձ այդպես բան ասես։ Ես ոնց ուզեմ, տենց էլ կանեմ։ Այսքան ժամանակ ոնց ուզել եմ, տենց էլ եղել է։ Ինձ ոչ մեկ չի կարող ասի, ինչ ես, ինչ բանը տենց եղավ։ Բայց եթե ասի, շատ լուրջ պրոբլեմներ կունենա։ Ուրեմն սենց է, Արամ։ Այստեղ ոչ մեկ չի կարա շատ լուրջ պրոբլեմ ունենա։ Էդ քեզ ես եմ ասում։ Այստեղ հարցը ուրիշ բանի մեջ է։ Կամ մեր հետ ես, կամ չէ։ Բանակը թիմ է։